Ես փորձեմ համառոտ իմ տեսակետը ներկայացնեմ, այնուհետև հարցի պատասխանեմ։ Հայտարարությունները, որ արվեցին Սերժ Սարգսյանի կողմից Մոսկվայում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ և այն պարտավորությունները, որ ստանձնեց Սերժ Սարգսյանը, չի կարելի գնահատել այլ կերպ, քան ինքնիշխանություն անվտանգության դիմաց։ Դա է այդ գործարքի իմ գնահատականը։ Հաջորդը, միանգամից ասեմ, որ Հայաստանի Սահմանադրությունը բացառում է Հայաստանի Հանրապետության լիարժեք անդամակցությունը Մաքսային միությանը։ Կարճ պարզաբանեմ, Մաքսային միության կանոնադրությունը նախատեսում է վերպետական մարմիններ, ըստ որի մաքսային անդամ պետությունները իրար հետ կազմում են մեկ մաքսային տարածք, և այդ վերպետական մարմինն է որոշում այդ ընդհանուր միասնական մաքսային տարածքում թե ողջ մաքսային քաղաքականությունը, թե կանոնակարգում արտաքին առևտուրը երրորդ երկրների հետ։ Այսինքն դա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կորուստ կլինի։ Մի րոպե, երեխեք ջան, բացարձակ չեն կարողանում օպերատորները ձայնագրել, գիտեք։ Մի քիչ կամա, այսինքն նաև հարգեք իրանց աշխատանքը, չգիտեմ։ Մի քիչ կամաց, մի քիչ լավ։ Եկեք շատ աշխուժեք։ Մի րոպե, դուք իրար հետ պայմանավորվեք։ Կամ ասենք, ով որ այդպես բլոկնոտով է աշխատում, գուցե տեղերը փոխեք, էլի։ Մի քիչ կամաց ենք անում, էլի։ Չենք արա կամաց։ Չէ, եղունգները ուղիղ չեն խփում, ամենը կարելի է։ Խնդրեմ, կներեք։ Պայմանավորվեցիք։ Դա կլինի Հայաստանի ինքնիշխանության կորուստ, ինչը բացառում է ներկայիս Սահմանադրությունը։ Ընդ որում Սահմանադրության որևէ փոփոխություն չի կարող ապահովել այդ անդամակցության օրինականությունը։ Ինչի մասին հենց իրենք Հայաստանի իշխանությունները, եթե չեմ սխալվում, օգոստոսի 22-ին իշխանության պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել էր այդ մասին։ Հաջորդը, ակնհայտ է, որ այդ որոշումը ընդունվել է վերջերս, ինչի մասին հենց այդ վկայությունն է, որ ես ասեցի, օգոստոսի 22-ին այդ գնահատականն է տվել իշխանությունների կողմից, և դա կայացվել է, ինչքան էլ հերքեն մեր իշխանությունները, ակնհայտ է, որ դա այդպես է, Ռուսաստանի ահռելի ճնշման ներքո։ Ինչպիսի ճնշումներ կարող է եղած լինել։ Ես նշեմ ընդամենը երկուսը, ինչու երկուսը, որտեղ այդ երկու ճնշման լծակների մասին խոսել են Ռուսաստանի պաշտոնատար անձինք։ Ընդգծում եմ, պաշտոնատար անձինք, ոչ փորձագետներ, ոչ իշխանության մոտ կանգնած, բայց իշխանություն ձևականորեն չներկայացնող անձինք։ Առաջինը, Ադրբեջանի կողմից նոր պատերազմի սանձազերծման սպառնալիքն է, որը վստահ եմ, որ կիրառվել է Մոսկվայի կողմից։ Չհիշեցնեմ Ադրբեջանին զենք վաճառելու, հարձակողական զենք վաճառելու գործարքները, ինչպես նաև ընդգծելով Ադրբեջանի հետ նրանց ռազմավարական հնարավորությունները, հարաբերությունները Ռուսաստանի կողմից, միայն Ռուսաստանի կողմից, Ադրբեջանի նման բան չի ասել։ Երկրորդ, խոստանալով, ավելի ճիշտ սպառնալով Հայաստանում սրել ներքին իրավիճակը։ Դուք լավ գիտեք, որ Ռուսաստանի Դաշնության առաջին քարտուղարը ասել էր, որ սպասվում է թեժ աշուն։ Ինչքանով է դա համապատասխանում նրա դիվանագիտական լիազորություններին, դա արդեն այլ հարց է։ Կարծում եմ, որ եղել են շատ եւ շատ ուրիշ ճնշումներ։ Ինչու հիմա։ Ակնհայտ է, որ Կրեմլը մի քանի նկատառումներ ուներ։ Առաջինը պարզ է, որ շարունակում է իր նեոկայսրապետական քաղաքականությունը։ Պահը ընտրված էր մի քանի նկատառումներով։ Առաջինը մոտենում է նոյեմբերը, Վիլնյուսի գագաթաժողովը, որտեղ Հայաստանը պարտավորություն ուներ ստորագրելու ասոցիացման համաձայնագիրը Եվրամիության հետ։ Երկրորդ, օգտագործվեց պահը, երբ Արևմուտքի ողջ ուշադրությունը կենտրոնացած է Սիրիայի հարցում, եւ երրորդ, թերեւս ոչ պակաս կարեւոր, Ռուսաստանին անհրաժեշտ էր Մեծ քսանյակի համաժողովի նախօրեին լուրջ քայլ կատարել ուղղված Եվրամիության ծրագրերի դեմ։ Դա կատարվեց ի հաշիվ Հայաստանը եւ առաջ Հայաստանին առաջարկվեց անվտանգության Ռուսաստանի համակարգում մնալու համար դուք պետք է զիջեք Հայաստանի ինքնաշխանությունը։ Նորից եմ կրկնում, անհնար է դա իրականացնել, համենայնպես իրավական առումով։ Շատ կարճ ինչ հետևանքներ դա կարող է ունենալ, այնուհետև ինչպես կարող ենք դրանից խուսափել։ Առաջինը, Հայաստանի արտաքին քաղաքականությունը գրեթե ամբողջապես սրանից հետո որոշվելու է Մոսկվայում։ Սա մեկ։ Երկրորդ։ Եթե տարիներ առաջ Ռոբերտ Քոչարյանը եւ Վարդան Օսկանյանը Լեռնային Ղարաբաղը հանեցին ԼՂ կարգավորման գործընթացից, Ղարաբաղին վերածելով կարգավորման կամ հակամարտության սուբյեկտից հակամարտության օբյեկտի, հիմա փաստացի դա տեղի ունենալու Հայաստանի հետ։ Թե Ադրբեջանը, թե աշխարհը, եթե դա կայանա, սրանից հետո կարծես թե Հայաստանի հետ խոսելու բան չունեն եւ բոլոր հարցերը պետք է լուծեն բացառապես Մոսկվայում։ Երրորդ, եթե դա տեղի ունենա, դա շատ լուրջ քաղաքական փոփոխություն է տարածաշրջանում, եւ դա չի կարող ազդեցություն չունենալ հենց հայ-թուրքական հարաբերությունների վրա, որտեղ նույնպես որոշողի դերը ստանձնելու է Մոսկվան։ Էապես վտանգված կլինի հայ-վրացական հարաբերությունների հետագա զարգացումը։ Եվ ակնհայտ է, որ Վրաստանը էլ ավելի սերտորեն կհամագործակցի Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Երկու օր առաջ Վրաստանի վարչապետը հայտարարել էր հավասարակողմ, այդ թվում նաև Հայաստանի հետ հարաբերությունները զարգացնելու մասին, դա արդեն տեղի չի ունենա։ Ներքաղաքական իմաստով, եթե դա տեղի ունենա, ես չեմ բացառում, որ կընդլայնվի իշխող կոալիցիան։ Չեք բացառում։ Չեմ բացառում, որ կընդլայնվի իշխող կոալիցիան։ Եվ տեղի ունենալուց շատ կարճ ժամանակ հետո ազատությունների, քաղաքացիական ինստիտուտների զարգացման հնարավորությունները եւ ընդհանրապես գործունեությունը կիջեցվի եւ կհավասարեցվի այն կարգավիճակին, որը կա այսօր Ռուսաստանում։ Կգնան էական խստացումներ։ Դա անխուսափելի է։ Վերջում հարցեր կտաք։ Ինչպես կարելի է դրանից խուսափել։ Նորից եմ կրկնում, քանի որ դա իրավապես անհնար է իրագործել, բայց եթե այնուամենայնիվ դա լինի, ապա կլինի բացառապես դա ոչ իրավական գործարք, իսկ եթե սահմանադրության շրջանակներում դա արվի, ապա Հայաստանի համար Մաքսային միությունը պարտավոր է ինչ-որ նոր կարգավիճակ սահմանել, որպեսզի Հայաստանը պահպանի իր ինքնիշխանությունը։ Նման փորձերը Ուկրաինայի կողմից առայժմ մերժվել են Ռուսաստանի կողմից։ Եթե Հայաստանի իշխանությունները այնուամենայնիվ փորձեն գնալ այդ ճանապարհով, ապա կարծում եմ, որ դա լուրջ ըմբռնում կունենա նաև Բրյուսելում։ Թեև ինձ համար կարծես թե ակնհայտ է, որ Մոսկվայի համար դրանք կլինեն բացարձակապես անընդունելի։ Եվ այնպես որ դա կանխելու ամենառեալ ճանապարհը, որպեսզի Հայաստանում հասարակությունը, քաղաքացիական հասարակության ինստիտուտները, նույնիսկ այն քաղաքական ուժերը, որոնց համար մեր պետականությունը, անկախությունը և ինքնիշխանությունը բարձրարձակ արժեքներ են, չթույլատրեն այդ անընդունելի գործարքը։ Որտեղ եթե դա տեղի ունենա, դա ուղղակիորեն հակասում է Հայաստանի Հանրապետության պետական շահերին, մեր ժողովրդի շահերին, Ղարաբաղի շահերին, նույնիսկ իշխող Հայաստանում իշխող օլիգարխիայի շահերին։ Այնուամենայնիվ, ամեն ինչ չէ, կարծում եմ, որ ավարտված է։ Պայմանագիր կնքելուն դեռ շատ ժամանակ կա, և ամեն ինչ կարող է փոխվել, և Հայաստանի իշխանություններն էլ այդ ամենը հստակ պետք է հասկանան։ Շնորհակալություն։ ATV։ Նախ իմանալ իրադարձությունների ինչպիսի ընթացք էիք դուք սպասում և առհասարակ ընդդիմության պահվածքն ինչպես է գնահատում արձագանքը, ինչ լծակներ ունի ազդելու համար։ Ուրեմն ինչպիսի իրադարձություններ էի ես սպասում, ես մանրամասն մամուլով դրա մասին խոսել եմ, ես երբեք չեմ բացառել նման զարգացումը և ասել եմ, որ դրա համար Հայաստանի Հանրապետության իշխանություններին պետք է համարձակություն, որպեսզի շարունակեն Հայաստանի արտաքին քաղաքականությունը հավասարակշռելու իրենց փորձերը։ Մյուս հարցը չեմ կարող պատասխանել, որտեղ չգիտեմ ում նկատի ունեք ընդդիմություն, ինչ նկատի ունեք, մտքով զերծ կմնամ։ ATV, 1+։ Չեք կարծում, որ այնուամենայնիվ պատճառը նաև որ Սերժ Սարգսյանը լեգիտիմ չէ և դուք ձեր հերթին պահանջեք նրա հրաժարականը։ Այս վիճակում, քանի դեռ ես կարծում եմ, որ հույսեր կան դա անելու, Հույսեր հրաժարվելու նկատմամբ, որ իշխանությունները կարող են գործը չհասցնել պայմանագրի, ոնց մի շատ ժամանակ կա։ Կարծում եմ առայժմ հրաժարականի պահանջ դնելը վաղաժամ է, որտեղ պոտենցիալ բոլոր հավակնորդները բացառապես ոչ թե պրոռուսական, հենց ռուսական քաղաքականության ջատագովներն են։ Մյուս հարցը ինչ էր, ինչպես նույնն էր, որ դա ասում են, դե իհարկե դա այդ հարցը կա ու կա։ Մի քանի անգամ ես նշել եմ մամուլով, որ այս քաղաքականությունը Եվրամիության հետ ասոցիացման պայմանագիր ստորագրելու և Հայաստանի անկախությունը ամրացնելու քաղաքականությունը կարող է իրականություն դառնալ, եթե Հայաստանի իշխանությունը ներկայացնի ոչ միայն ինքն իրեն, այլև հանդես գա մեր հասարակության շահերից և մեր հասարակության անունից։ Ցավոք դա տեղի չունեցավ։ Մամուլը։ Մարտիկ է։ Հա, Մարտիկ։ Պարոն Շահնազարյան, այնուամենայնիվ հայտարարություն, Մաքսային միություն մտնելու հայտարարությունից հետո իշխանությունները շարունակում են պնդել, որ դա չի խանգարի։ Հասկացա, հասկացա։ Լավ հարց է, շնորհակալ եմ հարցի համար։ Եվրոկոմիսիան է հայտարարությամբ հանդես եկել, որ դրանք այդքան էլ իրար չեն։ Այ դուք ներողություն, դա այդպես չէ ձեր ասածը, նկատի ունեմ։ Հայաստանի իշխանության այս վերջին հայտարարությունը Մոսկվայի հանդիպումից հետո կարելի է հասկանալ միայն այսպես։ Եվ հենց դա էլ նկատի ունենք, մենք պատրաստ ենք ստորագրել ասոցիացման համաձայնագիրը առանց խորը համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի։ Դա է նշանակում։ Ասոցիացման համաձայնագրի ողն ու ծուծը դա հենց խորը և համապարփակ ազատ առևտրի համաձայնագիրն է։ Դա հնարավորություն, դրա համար հնարավորություն կարող է ստեղծվել, եթե Հայաստանը փորձի ստանալ իր համար հատուկ կարգավիճակ մաքսային միությունում, չզիջելով իր ինքնիշխանությունը, ինչի մասին ասացի։ Կարծում եմ, որ դա ուղղակի լուրջ չի, որտեղ նորից եմ կրկնում, այդ ամբողջ համաձայնագրի իմաստն այն էր, որ չորս պետություններ ըստ էության սկսում են իրենց մոտ բարեփոխումներ, որոնք իրենք դառնում, որոնցով արդյունքում իրենք դառնում են եվրոպական այդ շուկայի մի մասը։ Այդ համաձայնագիրը ավելի քան 90%-ով ասոցիացման համաձայնագրի մասին է խոսքը, դա տնտեսական փաստաթուղթ է։ Այդ ազատ առևտրի համաձայնագիրը 330 քանի հոդված է իրենից ներկայացնում, մի քանի հարյուր էջ, և դա ասում, դա ամբողջությամբ դա առանցքն է։ Այսինքն և ասեմ, ինչ ասելու մի տոկոսի մասին են խոսում մեր իշխանությունները, երբ որ ասում են Գիտեք ինչ, նորից եմ ասում, դա ուղղակի անիմաստ է նման քննարկում տանելը, նման քննարկում տանել, ինչ որ ասում էր Եվրոմիության, Եվրոհանձնաժողովի հայտարարությանը, դա շատ պարզ ասված է և դա բազմիցս ասվել է։ Խոսքը գնում է, որ նրա մասին, որ ասոցիացման պայմանագիրը և այն կարգավիճակը, որը ունի այսօր Հայաստանը ԱՊՀ երկրներում տնտեսական, իհարկե դրանք չեն հակասում իրար, և Եվրոհանձնաժողովը երեկ հենց այդ հայտարարությունն է արել և դա արդեն որերորդ անգամ։ Դրանք դեռ տարբեր կատեգորիաներ են, խնդրում եմ չշփոթել։ Այսօր ինչ է սպասվում Բրյուսելում։ Ես կարծում եմ, որ պետք է փորձեն խոսել հենց դրա մասին, ինչի մասին ասացիք, այսինքն ազատ առանց առևտրի համաձայնագրի դա կարել, դա ես չեմ կարծում, որ դա ընդհանրապես որևէ լուրջ խոսակցություն կարող է լինի։ Բայց այստեղ մի բան էլ եմ ուզում ավելացնել, որ արևմուտքի պահվածքն էլ լրիվ համարժեք չէր։ Արևմուտքը այնպես էլ չփորձեց ձերբազատվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հավասարություն դնելու իր սկզբունքից։ Արևմուտքը չուզեց հստակ արձանագրել, առնվազն հենց հակամարտության համատեքստում, որ այսօրվա Հայաստանը և Ադրբեջանը դրանք տարբեր քաղաքակրթական մակարդակներ են։ Եթե այդ տարբերությունը կարող է ոչնչանալ, եթե Աստված չանի, Հայաստանը լիարժեք անդամակցի մաքսային միությանը։ Ավելացնեմ, որ Ռուսաստանը չունենալով քաղաքակրթական որևէ պոտենցիալ, այդ ամենը փորձում է իրականացնել բացառապես ճնշումների շնորհիվ։ Մի բան էլ ավելացնեմ մաքսային միության մասին։ Դա չկայացած, չկայացող և ապագա չունեցող կառույց է։ Երկու օրինակ բերեմ։ Այսօր մենք ականատես ենք հետևյալ իրողությանը։ Ռուսաստանը արգելափակել է ուկրաինական ապրանքների մուտքը, բայց մյուս ժամանակ մաքսային միության մյուս անդամները Ղազախստանը և Բելառուսիան շարունակում են առանց որևէ արգելքի ընդունել ուկրաինական ապրանքները։ Դա նոնսենս է, նույն մաքսային տարածքում։ Երկրորդ, Ռուսաստանի և Ուկրաինայի միջև այսօր քաղաքական լուրջ հակասությունները բերել են նաև տնտեսական որոշակի ճնշումների իրար նկատմամբ։ Սա է այսօրվա իրավիճակը և սա է այսօրվա կառույցի իրական գնահատականը։ Ներքաղաքական կյանքում ինչ փոփոխություններ են սպասվում և կառավարությունում կլինեն փոփոխություն, թե ձեր ասած այդ 10 կամ 2%-ի համար հենց կպահեն կառավարությունը, որպեսզի արևմուտքին ցույց տան, որ տեսեք, այս ուժը շարունակում է մնալ կառավարությունում։ Դրանք այնքան փոքր հարցեր են կապված այն մարտահրավերների հետ, որ այսօր մեր առաջ կանգնած է մեր պետականությունը, Անկեղծ ասած, դրանք մանր, չափազանց մանր եւ ոչինչ չորոշող հարցեր են։ Այստեղ կարևոր հարցն է՝ մեր հասարակության այն հատվածը, որի համար կրկնում եմ, պետություն, ինքնիշխանություն, անկախություն, դրանք բացարձակ արժեքներ են, կկարողանա կանգնեցնել այդ գործարքը, թե Հայաստանի երրորդ հանրապետությունը կունենա նույն ճակատագիրը, ինչ որ ունեցավ առաջին հանրապետությունը, թեև դա կլինի բացարձակապես ոչ իրավական դաշտում, եթե դա տեղի ունենա։ Խնդրեմ։ Լեգոն գործակալություն։ Պարոն Շահնազարյան, դուք նշեցիք, որ հնարավոր է կոալիցիայի ընդլայնում, չեք բացառում Չեմ կոալիցիայի բացառում, ընդլայնում, ես դա ի նկատի ունեք Բարգավաճ Հայաստանի մուտքը կոալիցիա, դա մեկ, երկրորդը Ոչ միայն, միանգամից պատասխանում եմ։ Չմանրացնենք, ես ասացի չեմ բացառում, ոչ միայն պարլամենտականում շատ ուրիշ ուժեր կան, որոնք ըստ էության ողջունում են եւ կողմ են այս ամեն ինչին եւ որոնց համար անկախությունն ու պետականությունը բացարձակ արժեք չի։ Եվ դուք նշեցիք, որ դեռ ժամանակ կա եւ հնարավորություն կա այս ամեն ինչը չհասցնել պայմանագրի։ Այդ դեպքում, եթե գիտեք, որ բանակցությունների ժամանակ դրվում են կոնկրետ հարցեր, Հայաստանը ինչպես պետք է դրա դեմ դուրս գա, այսինքն գազ, պատրոն, չգիտեմ, փող, Գիտեք ինչ, եւ այլն, եւ այլն։ Գիտեք ինչ, կան արժեքներ, որոնք սակարկելի չեն։ Իմ համար, եւ ես դա անվանեցի բացարձակ, դա մեր պետականությունն է եւ ամեն ինչը։ Ի միջայլոց, այն հաջողությունները, որ ունեցել է Արցախը 90-ականների սկզբներին, հիմնականում եւ բացառապես պայմանավորված է եղել նրանով, որ մենք ունեինք ամուր պետականություն եւ միայն Հայաստանի պետականությունն է Արցախի անվտանգության եւ ընդհանրապես անկախության երաշխավորը։ Այս իրավիճակում, եթե դեպքերը այդպես զարգանան, դա լինելու է Ռուսաստանը, իսկ Ռուսաստանը անվտանգության երաշխիքները տալիս է միայն Կավբյուրոյի տրամաբանության շրջանակներում։ Հարց ունես, Էմմա։ Վերջին հարցը։ Առավոտ գորակը, պարոն Շահնազարյան, մինչև Մոսկվայի որոշումը ռուսական տարբեր շրջանակներ Ներողություն, որ ընդհատում եմ, ջան, Մոսկվան ներկայացնում է, որ դա Հայաստանի որոշումն էր, Հայաստանն է խնդրել։ Այո, խոսվում էր այն մասին, որ եթե դուք անդամակցեք Մաքսային միությանը, Ռուսաստանը նույնիսկ Ղարաբաղին ճանաչելու քայլ կանի եւ այլ եւ այլ։ Ինչպես է, դուք ասացիք, որ Հայաստանին արդեն կհանի բանակցային գործընթացից Մոսկվան։ Այս քարոզչության դեմ ինչպես եք պատրաստվում։ Գիտեք ինչ, Մոսկվան բացահայտ նաև ոչ պաշտոնական մակարդակով, բայց ամենայն դեպս շանտաժ էր անում հենց Ղարաբաղի հարցով։ Կրեմլի փորձագետների մակարդակով այդ արել է։ Ինչ վերաբերվում է այդ ճանաչման հարցին, ես առիթ ունեցել եմ դրա մասին մամուլով արտահայտվելու, կարծեմ 1 տարի առաջ, հիմա կկրկնեմ։ Դա դրանից որևէ օգուտ չի լինի, եթե Ղարաբաղի ճանաչումը լինի հարավային Օսեթիայի կամ Աբխազիայի ճանաչման սցենարով։ Մեզ պետք է Կոսովոյի սցենարով ճանաչում, որը ընդհանրապես կբացառվի, եթե ինքնիշխանություն անվտանգության դիմաց, անվտանգությունը ստեղ պետք է չակերտների մեջ վերցնել անպայման։ Դա տեղի ունենա։ Ունեիք մեր հարց, վերջին հարց։ Պարոն Շահնազարյան, իմ հարցը օրվա շրջանակներում է, բայց ոչ թեմայի։ Այսօր Թեմայից դուրս չգանք էլի, Լավ, լավ, ասա, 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 Այսօր ասա։ KGB-ի ղեկավարը Հայաստանում KGB-ն վերացել է, շատ վաղուց։ Ազգային անվտանգության Զոհված ազատամարտիկի մորը ասել է ոչ կար։ Դուք որպես նախկին Գիտեք, դա առաջինը ձեզնից եմ լսում։ Առաջինը հենց նոր ձեզնից իմացա, որևէ բան դրա համար չեմ կարող մեկնաբանել, հենց նոր ձեզնից եմ չեմ ուզում կարող մեկնաբանել։ Լավ, կարևոր չի ում ասել, ժողովուրդ։ Այ եթե միանանք Մաքսային, Հայաստանը միանա Մաքսային միությանը, պարզ է, որ այդ դեպքում էլ Հայաստանի Հանրապետություն դա չի լինի, կլինի ինչ-որ պետականատիպ կազմավորում, այդ ժամանակ գուցե վերանվարվի այդ կառույցներ, ոնց որ դուք ասեցիք։ Հարց ունես։ Այո։ Ասա, լավ։ Պարոն Շահնազարյան, կմանրամասնեք մի փոքր ինքնիշխանության հետ կապված Ղարաբաղի օրինակով, այսինքն պետությունը չունի ինքնիշխան պետության ատրիբուտներից մեկը մոնետար քաղաքականությունը, բայց համարվում է ինքնիշխան պետություն։ Այստեղ էլ, ասենք, մաքսային քաղաքականությունը չի կորսվում, բայց ուղղակի համաձայնեցվում է այդ պետությունը։ Նույնիսկ այդպես չի լինելու Մաքսային միությունը։ Ղարաբաղը, եթե համարվում է Հայաստանի հետ նույն տնտեսական տարածք, ինքը իր խորհրդարանով ընդունում է այն օրենքները, որոնք բերում են դրան։ Մաքսային միության մեջ ստեղծվելու է, ես կրկնում եմ, ստիպում եք, որ կրկնենք, վերպետական մարմին, որը ինքն է որոշելու այդ հարցերը։ Նույնիսկ այդ աստիճան է, ոչ, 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 կարդացեք այդ կանոնադրությունը։ Դա վերպետական մարմին է, դա Շավարշ Քոչարյանը դա ինքը հայտարարել է։ Ուրիշ գործիչներ բազմից են դրա մասին ասել։ Դա մեր ինքնիշխանության բացահայտ կորուստ։ Այսինքն գործում հարց չկա։ Ես այդ գնահատականները առայժմ չտվի, ես ընդհանրապես այսօր ածականներ աշխատեցի չօգտագործել։ Շնորհակալ եմ, կներեք միանգամից, որ ուշացա։